ձեր հիմնադրամում որևէ քննչական գործողություններ իրականացվել են։ Հիմա ես այլևս հիմնադրամի հետ առնչություն չունեմ, բայց ոչ մի նման բան չկա։ Տեսեք, պարբերաբար աուդիտ է արվում, աուդիտի արդյունքներ են ներկայացվում եւ ըստ այդ աուդիտի արդյունքների, ասենք նման որևէ բան, որ տարբեր ձեռնարկություններում օտիկ գրուպի կազմում գտնվող չի հայտնաբերվել։ Հիմա երեք ինչու է այդպես ավտոմատավորներով մտան, մարդկանց հանեցին, եթե կարելի է ես պատասխանեմ։ Ես կարծում եմ ակնհայտ է։ Մեր հայրը միշտ մեզ իր ընտանիքին հեռու է պայել քաղաքականությունից, երբևէ մենք որևէ առնչություն, որևէ բանին չենք ունեցել։ Ուղղակի այս դեպքերը ինչ որ կատարվում է, սա ակնհայտ, ապօրինի եւ ամեն օրենքից դուրս գործողություն է, ու թող մեր քաղաքացիները տեսնելով հասկանան, որ սա կարող է բոլորի դուրը թակել ու որևէ մեկի ապրելու ձևը, շարժվելու ձևը կամ չգիտեմ որևէ մի բան, եթե որևէ մեկին դուր չեկավ, ցանկացած պահի իմացեք, որ ցանկացած ձևով սա կարող է բոլորին առնչվել։ Մի մարդ, ով ամբողջ կյանքում բարեգործություն է արել, մենք դեռ շատ փոքր ենք եղել ու ես դա միշտ տեսել եմ, դեռս քաղաքականության մեջ չի եղել կամ այսքան մեծ ունեցվածքի տեր չի եղել հայրս, որը կամաց տարին ընթացքում է ձեռք բերել, մենք մշտապես ականատես ենք եղել այդ բարեգործական արարքներին, ծրագրերին, այո, ու հիմա նմանատիպ վարմունք, նմանատիպ պահվածքը ուղղակի աններելի է ու բարեգործի հետ նման կերպ վարվել, ձեռքերը շղթայած, տուն մտնել 13 ժամ հետախուզություն անել ու որևէ լուրջ բան չգտնել, երկրորդ անգամ նույն բանը կրկնել, մի անգամ էս ամեն ինչի միջով անցան, կալանավորեցին, տունը խուզարկեցին, հնարավոր ու անհնար միջոցներն օգտագործեցին, գործունեություն դադարեցին, գործաներ փակեցին, բացեցին, ինչ ասեք արեցին այս 8 տարվա ընթացքում որևէ հիմք, որևէ լուրջ բան չգտնելով, հիմա գալ ու գտնել ինչ որ կենդանիներ, որ մարդ տարիներ շարունակ պահել է կենդանիներին, բազմաթիվ անգամներ հեռուստատեսությամբ, լրատվամիջոցներով դուք տեսել եք այդ կենդանիներին, դա նորություն չի ու գաղտնիք չի, դա իր հոբին է, նախասիրությունն է, մանկուց մենք շատ շուտ ժամանակվանից մենք այդ կենդանիներին պահում ենք, թորնիկների հետ գնում կերակրում են կենդանիներին, բադիկներին հաց են տալիս, չգիտեմ, այդ այն տարածքն է, որտեղ ընտանիքով ժամանակ են անցկացնում, ձուկ են որսում, ու այդ ամեն ինչը հիմա տեսնել, նկատել ու կենդանիներին քնեցնել, տեղափոխել գազանանոց, որտեղ եղած կենդանիներին նորմալ չեն կարողանում պահել, սա ուղղակի թող մարդիկ դատապարտեն, թող մարդիկ ուղեղ ունեն, վստահ եմ բոլորը բանական մարդիկ են, թող մարդիկ տեսնեն ու եզրակացություններն իրենք անեն, ոչ մի բան ասելու չունենք, իսկ գիտեք դատելը աստվածաշնչյան պատգամներով են առաջնորդվում, պատարակներ են գնում, սաղմոսներ են ասում, բայց քրիստոնյայի կյանքը դա ամենօրյա աշխատանքի, ամենօրյա ապրելու ձև է, ամենօրյա ապրելու ոճ է, ապրելու կերպ է, չես կարող ուրիշ բան խոսել, ուրիշ բան անել։ Ուզում ասել ուղղակի մարդը մարդուն չի կարող դատել։ Բոլորի դատավորը Աստված է, որ երկնքում նստած տեսնում է բոլորի արած գործերը ու ինչը ունի սկիզբ, սողոմոն իմաստ ունի մատանու պատմությունը, կարծում բոլորդ գիտեք, որ սա էլ կանցնի, վստահ եմ սա էլ է անցնելու, բայց կան բաներ կյանքում, որոնք անդառնալի փոփոխություններ են բերում, ուղղակի մեր սա էլ կանցնի, մենք այս դատական պրոցեսով անցել ենք, հայրս կալանքի մեջ եղել է մի ամիս, ամուսինս էլ էս պահին տնային կալանքի մեջ կանցնի, վստահ եմ ամեն ինչ կանցնի, մենք հանդուրժ կարողանալու ենք դիմակայել ու այս փորձությունն էլ անցնել, բայց բաներ կան, թող ժողովուրդը հասկանա, որ անդառնալի բաներ կարան լինեն մեր երկրում, մեր պետականության, մեր կրոնի, մեր մշակույթի փոփոխության մեջ, որ դրանք մենք երբևէ հնարավոր է չկարողանանք վերականգնել, իսկ դրա ոնց որ հիմա մենք այս տոտալ անգրագիտության պտուղներն ենք քաղում, անարդարության պտուղներն ենք քաղում, սրա սերմերը տարիներ առաջ են տնկվել, այսպես ասած, իսկ հիմիկվա սերմերը, որ տնկվում են, սրա պտուղները մեր երեխաներն են քաղելու, ցավոք մի քանի տարի հետո, ուզում եմ բոլորս թափ լինեն, զգոն լինեն, ճիշտ մտածեն, ճիշտ ապրեն, դադարեն իրար քննադատելուց, դադարեն ձվի մեջ մազման գալուց, իսկ Աստված վերևն է, ես վստահ եմ, որ ամեն ինչ արդար է լինելու։